Ողջույն հարգելի հեռուստադիտող, եթերում սպասված հանդիպումն է։ Այսօր Կապանում հնչելու է Կոպենհագենի շունչը։ Երեկոն հագեցած է ոչ միայն երաժշտական, հաճելի կատարումներով, այլ այն ընդհանուր գաղափարով, որ մշակույթը առհասարակ սահմաններ չի ճանաչում։ Եվ այս ենթատեքստում իմ հյուրն է Հայաստանում Դանիայի արտակարգ և լիազոր դեսպան Աննե Տովթ Սյորենսենը։ Տիկին դեսպան, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ այսօր մեր հյուրն եք։ Տիկին դեսպան, դուք այսօր Կապանում եք եւ շատ հետաքրքիր է ինչպիսի տրամադրվածությամբ եք այստեղ, Կապանը ինչպիսի հետք է թողել ձեր վրա, մի քիչ կուզենք լսել ձեր զգացողությունները։ Սա իմ երկրորդ այցելությունն է Կապան եւ ես չի կարող պատկերացնել ավելի լավ առիթ, քան Կոպենհագեն համերգն է, ընդհանուր Սյունիքի մարզը ինձ վրա շատ լավ տպավորություն է թողել։ Այսօր Կապանում Կոպենհագենյան երեկո է եւ ինչ է իրենից ներկայացնում Կոպենհագենյան երեկոն, որն է դրա նպատակը։ Ես կարծում եմ շատ լավ անուն է Դանիայի մայրաքաղաք Կոպենհագենը եւ Կապանը միասին միավորած եւ սա ամբողջությամբ ներկայացնում է այն երաժշտական կապերը, որ ունեն երկու երկրներն այս երեկոյի ընթացքում եւ սա հիանալի անվանում է երեկոյի համար։ Տիկին դեսպան, Դանիայի դեսպանությունը մի քանի տարի շարունակ աջակցում է Կապան ֆեստին եւ ինչ է ձեր համար այս փառատոնը, ինչպիսի առանձնահատկություն է այն կրում իր մեջ։ Իհարկե, երբ ես իմացա այս նախաձեռնության մասին, որ Դանիայից Կոպենհագենից երաժիշտներ են հյուրընկալվելու Կապան եւ ներկայացնելու են դանիացի երաժիշտներ, չէր կարող լինել ավելի լավ առիթ, քան սա, որ Դանիայի դեսպանատունը այս տարի առաջին անգամ հովանավորեր այս փառատոնը։ Ինչ եք կարծում, ինչ կարող է Դանիան ներկայացնել Հայաստանին մշակույթի միջոցով եւ հակառակը։ Եվ ոչ միայն մեր երկու երկրները, ինչպիսին է մշակութային կապը ձեր տեսանկյունից երկրների միջև, որտեղ անգամ միմյանց հասկանալ բառերով անհրաժեշտություն չկա։ Երաժշտությունն առհասարակ առանց բառերի կարող է արտահայտել մշակույթը եւ սա ոչ միայն Կոպենհագենի համար է մեծ հնարավորություն, այլ նաեւ Կապանի համար ներկայանալ աշխարհին այս մշակութային իրադարձության շնորհիվ։ Աշխարհում Դանիան հաճախ ասոցացվում է կյանքի բարձր որակի եւ երջանկության հետ, որն է դրա գաղտնիքը եւ ինչ է բնորոշ հատկապես դանիական հասարակությանը, որը դուք անձամբ ամենաշատն եք գնահատում։ Ինչպես դուք նշեցիք, Դանիան ամենաերջանիկ երկրներից մեկն է եւ ես կարող եմ նշել բարությունը մարդկանց, որ ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ ամբողջ աշխարհում ես անձնապես գնահատում եմ բարությունը մարդկանց եւ նաեւ ուզում եմ ցույց տալ այս նախաձեռնությունը, որ դանիական ընկերության կողմից նվիրատվություն է ոչ միայն Կապանին, այլև Հայաստանին երաժշտական լարեր, երաժշտական գործիքների համար լարեր։ Որպես դեսպան բազմաթիվ երկրներում եղել եք, աշխատել եք եւ բազմաթիվ մշակույթներ եք տեսել, ինչով է առանձնանում Հայաստանը ձեզ համար։ Իհարկե Հայաստանի բնությունն է շատ տարբերվում, հնագույն մշակույթը, որ կարող եմ նշել, մարդիկ հրաշալի են, մարդիկ շատ բարի են եւ ես հնարավորություն եմ ունեցել այս տարիների ընթացքում ճամփորդել տարբեր մարզերով, ինչ վերաբերում է հայկական խոհանոցին, Տոլման հրաշալի է եւ նաեւ Կապանում այս օրերին փորձել եմ տարբեր ուտելիքներ, որոնք մինչ այդ չէի փորձել եւ շատ հավանում եմ։ Yes, I agree with you. Yes, exactly. Այս երեկոն միավորում է հայ-դանիական մշակութային պատմություն կերտող արվեստագետներին, բազմաթիվ նաև հայ արվեստագետներ, հայազգի արվեստագետներ այսօր ապրում, աշխատում արում են Դանիայում եւ բազմաթիվ երաժիշտներ, այդ թվում օրինակ Մարիաննա Շիրինյանը, Սևակ Ավանեսյանը, որին դուք քաջատեղյակ եք, ոչ Դանիա բնակ, բայց եւս դրսում կրթություն ստացած, ինչ կարող եք ասել երկու երկրների միջև մշակութային կամրջի հարցում, ինչ դերակատարում ունեն նաեւ այս երաժիշտները, այս արտիստները։ Ես ուզում եմ ավելի շատ տեսնել, սա շատ բացառիկ է միավորել Հայաստանի հարավը Դանիայի մայրաքաղաքի հետ, այս երաժշտական ընկերությունը ես կուզեմ ել ավելի տեսնել։ Ինչպիսին կուզենայիք դուք տեսնել Կապան ֆեստը 5 տարի հետո։ Հուսով եմ, որ այն ավելի
մեծամասշտաբ կլինի եւ հուսով եմ, որ ավելի շատ մարդիկ կլինեն եւ ես էլ գրքին հրավեր կստանամ միանալու։ Ձեր մաղթանքը Կապանի երաժիշտներին եւ կապանցի ունկնդիրներին, առհասարակ սունեցիներին։ Հրաշալի բնություն է այստեղ եւ ես հույս ունեմ, որ շատ ավելի դանիացիներ կկարողանան այցելել, ճամփորդել եւ տեսնել եւ մեր երկու երկրների միջև կապը ել ավելի կամրապնդվի։ Thank you very much։ Հիշեցնեմ, որ եթերում սպասված հանդիպումներ, իսկ իմ սպասված հյուրը Հայաստանում Դանիայի թագավորության արտակարգ եւ լիազոր դեսպան Աննե Տոֆտ Սյորենսոնն էր։ Կհանդիպենք։